Զաուջը կաղխացըք տշկոտոյ կոնքուրս վրշի ամալ կոմզին ադը իստորիեն, երխայջիտը նվշտոյ նվսնտը։ Պրայեկտու ապպտ վրշյոն, առաշտ սավ սգատ իրշտոն ռիգիանալուն խայատ դիլավայ Հասիեի կպպարիշեի, ենշանու բաշտեի ամալ կոմզին ադմը ռիգիոն տրայրշտմը վուլդերսաշտարն, նրիսպուբլիկայի ախմ երշտեվսանս ախոր զավտը ստուդենտը ամը ասպիրանտըխշն, ասխած զարխայտոյ վնզայ ադեի մաջում, վալախիր զավտը շիշտը Պալինա Ռևինա, Յուլիա Տրուշինա, ամը Եկատերինա Իշչենկա. Ես օլիմպիադա վայի ալաշդր, վայի ստուդենտ տախշն, ամը վայի շկոլա զավտեն, ամը Փարունդրի կոտտամ ուրաժմը դր դարտեր դր սոզնի նաժերդի իշ սամայ ինաժմը բասատը կնան Ֆարշտատը Թերչը օբլաստը չիարխայտ ախամ ամալի ոգ դարտը, իրշտոն չիարշտը,